Ընկերի ասկանուշ Հատիտյան, Ընկերի ասկանուշ Դոլմաջյան Հատիտյան, ծնած է Հալեբ, ուսում ստացած է Դեղուի Զավարյան նախագրթարանեն և ասկային Քարեն Եփե ջեմարանեն։ Ընկերուին փոքր տարիքեն եղած է Սուրյահայ Օգնության Խաչի Արձվիկ, մինչև երիտասարդ տարիքը և ստացած աստիճանավորի գարքեր։ Փոքր տարիքեն իր սրդի մեջ փույն թրած է սերը հանդեպ Սեո Խաչին, զինք մղած է անդամակցելու անոր շարքերը 1977-ին։ 1996-ին Հադիդյան ընտանիքը կհաստատվի Կանադա լավալ։ Անշուշտ ընկերուհին համար կարելի չէր հերու մնալ հոմեն, ուրեմն անմիջապես կմիանա լավալի շուշի մասնաճյուղին ու կշարունակե իր շատ սիրած ու անար առաքելությանը հավատացած գազմագերբության ծառայությունը։ Ընկերուհին մայրը 3 զավակներու, 2 հարսերու և մեծ մայր 6 թոռներու։ Շատ դժվար է մեզ այս օրերը, բայց ինչպես որ գսեն, հայկի նմանավանդ քարը սիրտին կտնե և առաջ կերտա։ Այսօր մենք անոնք ենք, մեր Արցախի աստծավոտ օրերուն քարը մեր սիրտին թրածենք և կաշխատինք, նպատակ ունինք անոր եթեր, հասնելու մեր Արցախեն բնակավաց հայորքիներուն։ Ուրեմն կպակեմ խոսքս, շնորհակալություն ձեր բոլորին, բարի վաճառք, բարի բազար, բարի եկածեք։ Հայ հորիզոն ցեզի հետ այսօր լավալի հայ գետրոնի բարոնյան սրահեն ներս, ուր ինչպես որ կտեսնեք դեղի գունենա հայ օգնության միության լավալի շուշի մասնաճյուղի գազմագերբած դարեգան ավանդական դոնավաճարը, զետեղված են ջոխ սեղաններ և մանավանդ շատ համեղ ու դեստեղեններ, եկեք միասնապար շրջինք։ Ընկերուհի ասկանուշ ձեր վարձկը գադար։ Շնորհակալ եմ ընկերուհի համար։ Ուրեմն այսօր օրվան գնքամայրության պաշտոնը ստանցնած էիք, ձեզի համար ինչու կարևոր էր։ Յուրաքանչյուր ծերնարկ կարևոր է մեզի համար, բայց ստոնավաճարի ծերնարկը տարեկան մասնաճյուղի ամենամեծ ծերնարկն է և բնականաբար օրենք դարձած է, որ ունենա իր գնքամայրը։ Այդպես որ ուրախ եմ, որ ինձ առաջարկեցին, ինչպես քիչ առաջ խոսքից մեջսի, ես տարիներ է, վեր 27 տարի է այս երկիրն եմ և դոնավաճառներուն ներկայացնամ և կտեսնեմ գնքամայրերը, օրին մեկը միտքես չէր անցներ, որ օր մնալ իմ գարկս պիտի կա, անանք որ ընկերուները բոլորն արժանի են իրենց գարկը գուկա, եթե չեն եղած։ Քաղուտը կմեծնա, չմոռնանք, որ մասնաճյուղին անունն էլ շատ սիրտերնից կխոսի, թշպախտապար մենք այսօր շուշին չունենք, բայց ունենք շուշի մասնաճյուղը։ Շատ շնորհակալ ենք ձեր վարձկը գադար։ Շնորհակալություն։ Բարև ընկերուհիներ, ինչպես է։ Լավ, լավ, շատ լավ։ Ինչ համեղ բաներ պատրաստած է հոմուհիները այսօր։ Մենք թուրշու պատրաստեցինք, անուշ պատրաստեցինք, ատոնկալ լայկական են ամենալի։ Ձեզի համար այս աշխատանքները ինչ համար կարևոր էին։ Շատ ավոր, ես կոխ կմնամ գոր այս աշխատանքներուն։ Վաճարքը ինչպես կընթանա։ Շատ լավ, շատ լավ։ Ինշալլա, մինչև վերջ ասանք, այո, մինչև հիմա աղբոր է։ Շատ ջոխ է աստարի անուշեղենը և սեղանին վրա դեղ չունինք, ամենը խուանոցը բահածենք և գամաց-գամաց կպերենք, որ ոդև չենք կիդեր ուր տնենք այլևս։ Նո աստարի մեր ընկերուիները
մեր այսինքն ինչ որ հոսխանոցներ շնվեցավ եւ ինչ որ դուներեն բերվեցավ շատ շատ ճոխ է շատ ուրախ ենք Անելգա ամեն տարի գտեսնեմ քեզի միշտ կորձի վրա ես ինչու համար կարեւոր է քեզի համար Ինձի օգնելը շատ կարեւոր է անանք սորված եմ եւ անանք չեմ գիտեր միշտ կուզեմ օգնել եւ սիրտը միշտ հոս է Անուշ Եղենին ընկերուի ինչպես եք լավ ենք Ընկերուի գտեսնեմ, որ բավական դունը շինված Անուշ Եղեններ կան, ինչ է ձեր կարծիքը այս ամբողջ Երուսերին օգնության մասին։ Ես շատ գկնահատեմ այն բոլոր ձեռքերը, որ պատրաստեցին եւ օժանդակեցին մեր հոմը, որովհետեւ իսկապես ասի մեն ծառայություն մնա եւ հետին շատ լավ նպատակ մգա օգնենք մեր Արցախի մանուկներուն, Լադիգա եւ մեր ուսանողներուն որպես գրթանպաստ եւ գքնահատենք եւ մենք շնորհակալություն կհայտնենք իրենց աս համբերանքին եւ սիրով պատրաստված քաղցրեղեններուն։ Ընկերուի Ռոզալին, գտեսնեմ, որ նորեն համասկայինի սեղանը դեղատրած եք այսօր, ինչպես կընթանա։ Հիմա գույմա շատ լավ է, շատ շնորհակալ ենք, որ բոլոր մեր դիգինները քաչալեր են եւ գուզեն մշակույթը տարածել, ինչպես որ միշտ։ Մեր մեծակույն անշուշտ հավաքածո միշտ մանկական քիրքերն են, ունինք ուրիշ անշուշտ ասիկա 1/4-ն մեր ունեցած հավաքածոին, որտեղ չեն կարող ամեն ինչոս բավեցնել։ Հավաքածոն շատ մեծ է։ Բայց եթե գուզեք ասամ մենը դեսել մեզի գրնանք այցելել ամեն գիրագի գրադարած ժամը 11-ին 2 և մենք ձեզի օն օգտակար կլինանք ինչ քիք որ ուզեք նույնիսկ եթե չունին կրնանք ձեզի ապահովել շատ մեծ սիրով Շատ շնորհակալ ենք, գիտեք դոնական օրերը գմոդենան եւ եթե թորնիկներ կամ զավակներ ունիք, ասկե ավելի քեղեցիկ նվեր պիտի չգրնաք գտնել, Արան եւ Լալան հայերեն արեմդայերեն խոսող բուբրիկներ են, իսկապես շատ արժեքավոր նվերներ են եւ յուրահատուկ։ Ձերքի աշխատանք են բոլորը Հայաստանից են, տարբեր գյուղերում կանայք են պատրաստում։ Ես աշխատում եմ կազմակերպության հետ, որը կոչվում է Homeland Foundation, Young Fair Trade Certified Organization, որ աշխատում են տարբեր շրջաների տարբեր կանանց հետ, օգնում են իրանց աշխատանք ունենալ առաջին հերթին եւ օգնում են իրանց artisanal business-ը հիմնադրելու համար եւ ես իրենց ներկայացուցիչն եմ այստեղ։ Ինչպես է Ստալին։ Լավ եմ, մերսի, դու ինչպես ես Թամար։ Բավական սպաղած շրջանն է քեզի համար, գտեսնեմ բազարը, բազար միշտ ներկա ես, աս նուրերը շատ օրիգինալ են, ինչպես կնանք կորձածել։ Մերսի շատ նախ եւ ասոնք ուրեմն մեջը մոմ մը գա արդեն, ինչպես կտեսնեք, գրնակ վարել, շատ, այսինքն աղորդը բավարություն գցեք անամատ քիշերով, սեղանին վրա գաղանթի ժամանակ, հողերը Հայաստանեն գբերեմ, բայց ես կգծեմ եւ կներգեմ։ Ուրեմն մոմագալ է ծևոմը։ Ինչպես կընթանա մինչև հիմա վաճարկը։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Վարսենիկ, աս կորձերը ձեր ձերքի կորձերն են։ Այո, այս բոլոր իմ ձերքի կորձերն են, իմ աշխատանքներն են, որոնք սիրով պատրաստված են մեր հյուրերի համար։ Միշտ աս կորձով սպաղած եք։ Միշտ այս գործով զբաղված չեմ, արդեն 2-3 տարի է ինձ սկսել եմ, սկսեցի ճիշտ ասած դիզայներական գործով ու ինքս իմ մեջ զգացի, որ այս ուղությունը ավելի կսիրեմ, ավելի զարգացրեցի էպոքսիտային խեժով աշխատելը ու պատրաստել եմ տարբեր հետաքրքիր սպասք եւ որպես հուշանվերներ նույնպես։ Կարծում եմ, որ դուր կգա բոլորին։ Այո, շատ քեղեցիկ են։ Մենք այսօր ունենք հայկական գնունքի անցերոցներ, երկու չափ կա, մեծ եւ բզիկ,
բարի եկակի անձերոցներ ունինք, որ ամբողջ դարվա ընթացին գրնակ գործածել, տոնածարի զարդեր ունին, ձոն կոլոր Հայաստանին եկած են, ձերկի աշխատանք են, ուրեմն հոմի հայկական գրբակը միան այսօր չէ, որ բաց է, լման դարվա ընթացքին ալ գրնակ հերացայնել և ստանալ, ինչ որ կպապակիք։ Այսպիսի օրիժինալ կորց տեսած էիք, ուրեմն Մարիային կորցն է, կոդի մն է, Մարիա գտեսնեմ, որ ասանք շատ էկզոտիկ ճաշակ մու ունիս, միշտ աս կորձով սպաղած ես։ Իպր հոբի, այսինքն կորձ անգախ իպր հոբի, շատ հաճույք կսկամ եվ որ աշխատիմ։ Եվ ասկե անցին գտեսնեմ նաև, որ կու սպեշլտի տսենք մասնակիտությունըդ աս ծերակորձով շինված վիզնոցներն են։ Այո, կրոշե ծերակորձով շինված կորձերս, որ շատ երկար ժամանակ կարն է, բայց շատ կաչալերված է իպր քաղուցի կողմը։ Եվ այսօր քո մասնակցությունդ հոս ինչպես կարժևորես։ Շատ ուրախ եմ այսօրվա իմ մասնակցությանս համար, նամանավանդ որ հասույթը, որոշ հասույթը պիտի հատկացվի Արցախի մեր դեղահան ժողովրդին։ Գերու իմանան, ուրեմն ես քեզի ամեն տարի գաղանտի գրբագին յետևը գտեսնեմ, գերեվի շատ կսիրես գաղանտը։ Գաղանտն ալ կսիրեմ, զարդեղենն ալ կսիրեմ, այնպես որ ճիշտ անգույնն է, որ գրնամ Արդացոլա եմ աշխատանքս, քանի երբ որ հոմուի ես եպաս բրբդուկը շուգա եւ այլն, գիտես հաջախորդությունը ինչ կվերցնե, ինչ տեսակի արարգաներ կպնդրեն, ադոր վրա կգետրոնանակ եւ այդ ձևով սեղանիս ավելի կճոխանա։ Ձերային աշխատանքներ ալ կան Արդա։ Այո, գարկ մուսերային աշխատանքներ կա, որ ընկերները պատրաստած են եւ արդեն կարմատը վաճառեցինք։ Ընկերուի Անի, ուրեմն ինչպես կընթանա ընդհանրապես վաճառքը։ Մանավանդ կաղանդի վաճառքը շատ հոյակապ կընթանա ամեն տարի, ինչպես նաև ուտելիքները։ Մեր բոլոր երիտասարդները մանավանդ ժամանակ չունին, գուզեն քալ եւ հոմի ցերքի կորձով իրենց հենդմեյդ ճաշերը առնել պատրաստված։ Շնորհավոր նոր տարի բոլորիս։ Իմանավանդ Արցախահայության, որ Հայաստանի մեջ դժվար վիճակի մեջ են, գաղոթենք, որ նոր տարին իրենց դիմաց փանա նոր թռներ, նոր հաջողություններ եւ երկինքին միշտ պայծառ մնա։ Ամեն։ Իմանունս Անի Բոստանյան է, and this is my company called Pure Bougie. So we make baby pins and candles as well as ornaments. As a baby pins, շատ օրիգինալ է։ Ժամանակին գիհիշեմ մամաները շորիկները գաբած արդեն blankets, strollers, parts։ Եվ ի՞նչ կա վրան, ի՞նչ դրած է։ Խաչ, դարեր, teddy bear, let's on like men's selection gaustar, so gnak zadel ինչ կուզեք տնել։ Եվ like դեղում վրա գշնեմ։ Լեռնակ դեսնեմ, որ շատ քեղեցիկ ցերքի կորձեր դրած ես այսօր սեղանին վրա, ասոնք բոլորը քու կորձերդ են։ Նո, ես ընդհանրապես դիզայնը գնեմ եւ աշխարհին 4 կողմեն շնել գուդամ, պերել գուդամ եւ Քրիսմասի մարկետներում կմասնակցեմ։ Ինչպես մեկը գրնակեզի հետ կապ պահել։ Ամենահարմար ծևը իմ հետ սկապելու project_pomegranate Instagram-ի վրա։ Շատ կեղեցիկ ենք, շնորհավոր եմ։ Մերսի շատ, Թամար։ Մեզի հետ է ձեր բոլորին ծանոթ Գարբիսը Թերզյան։ Բարև Գաբի, ինչպես ես։ Լավ եմ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Գտեսնեմ, որ այսօր մի այն փոքր հավաքածոմը բերած ես քու կորձերդ, որ երազ կգոչվին։ Ինչու երազ։ Որովհետև ասոնք ամեն երազ են, իրականություններ են, որ գրնալը օր մարտնանք չի սիրենք երազնից, բայց այսօր բա երազը աղվոր երազ է։ Աս երեք նկարները քրիտ Հունաստանի մեջ գծված են, աս մեկ նկարը Փարիզի մեջ գծված է, սո աղվոր գրուպ մնե վերջին նկարներս են։ Ուրեմն ինչ են մոդորեն ծրագիրներդ Գաբի։
2024 24-ը շատ ավոր դարի մը մտելա։ Գուսամ բոլորին համար լավը լա։ Եվ գկարձեմ որ 3-ին 4-ը ծուսածություն մի դուրնամ։ Եվ դու գաձ երյակ մի դելա գայսինքն։ Եվ գրավիրենք ցեզի բոլորնիդ։ Գաբի, եթե ոյը մեկը ուզե ցեզի հետ կապ կապվիլ Instagram-ի հասցեդ ինչ է։ Ոստեղ մենք ունեցանք Garbis Gallery-ը, որ գրնակ Gabi Mechelal եւ դեսեք մեր նկարները online։ Ուրեմն Նայրյանը գարդադրվի Հայաստան, հայկական շրջան, հող, ծաղիկները, բույսերը եւ աշխարհի ամեն կողմը գծախվի։ Բնական է եւ ապրուվե եղած է Սանտե Կանադա։ Դղամարդու ունինք ամեն ընտանիքի համար օճառները շատ հայտնի են։ Այդպես ուրեմն ոյը մեկը եթե հետաքրքրված է, ինչպես կնացեզի հետ կապվի։ Այո, եթե օնլայն դիդարնեն Թորոնտո, եթե այստեղ դիդարնեն Սանդոբոտե Էլիքսիր մեր սալոնը։ Ընկերուի դիկրանուի գտեսնեմ, որ դարձյալ կորձի վրա ես, բայց այս մասնակիտությունը Մուշեբեկի ցեզի դրված է։ Այո, այդպես է, ամեն դարի շատ առաջարկներ գուկավոր, որպես իրենց ամենա առաջին հարցումը բազարին կհարցնեն, որ Մուշեբեկ ունին, սիրով գսեմ, որ եւ գուկան 10 վարգյան կոնե մինիմում գսպասեն, որ Մուշեբեկը պատրաստ է լա եւ քնեն։ Ես կգարձեմ, որ Մուշեբեկի ամենեն համեղ Մուշեբեկը դուք կպատրաստեք, անոր համար գարկիալ կգենան։ Ընկերուի դիկրանուի դուք իբր Սանսախումպի Ադենաբեդուհի, ինչպես տեսակ այսօր պացումը։ Հոյակապեր, շատ շնորհակալություն կհայտնեմ մեր բոլոր ընկերուներուն, որ անխտիր առանց ոյ մեկ դդնչալով եկան, ինձի ձերկ տվին, օգնեցին, ամեն մեկը իր օրվա, իր կարողության համեմատ ձերկ տվավ մեզի, հուսամ հաջող վաճարկ մալա և մեր գրնանք օգտակար դառնալ թե դպրոցին, թե Արցախ դեղահան հայության համար։ Շատ շնորհակալ ենք ձեր ավարտ կգադար։ Մերսի շատ, ձեր ավարտ կգադար։ Ընկերուիրիցա, այսօրվա մենյուն ինչ է։ Այսօրվա մենյուն որոշած էինք թեթևնել ապուխտով սանդվիչ, որ նվիրված է մեզի օրիջինալ բաստրմային գոմեն, շնորհակալություն կհայտնենք, եւ երկրորդը ունինք սուպերեգը, որ շատ հրճագավոր է, ամեն մարդ ունի չի գնար շինել, մեզի ալավելի ծերնդու է, աշխատի լավելի թյուրուն է, սալատ, խմիչք եւ սուպերեգ, ապուխտի սանդվիչ եւ խմիչք, եւ ունինք գոլոլակներ, ունինք մանթը, ունինք ապսեյով քյուֆտե, ունինք իչը, ունինք մարտադելը, ունինք բանիրով բյուրեգ, ունինք մոհամմարան, զեյթով սարմա, այսինքն ամենը ունինք, այո, տեսակները շատ են մեր կողմը։ Ես կտեսնեմ, որ ամիսները ի վեր միշտ սպաղված է այս խոհանոցը եւ խումբերով գուքան եւ գբադրաստեն, ինչպիսի դրամատրություն կդիրեր աշխատանքի ժամանակ։ Երկու մասի բաժնված էինք, արդու ով որ չաշխատիր, դունն է, արդու գուքայինք մինչեւ ժամը 4, 4-ին մենք կհավաքեինք երթայինք, 6-ին աշխատողները գուքան կշարունակեին իրենց գործը։ Եվ շատ, այսինքն պրոֆեսիոնալ աշխատեցան մեր ընկերուիները, ամեն մարդ ինչ որ ինքը գիտի, եկավ եւ իր գրուպով գործը վերջացուց։ Իսկ ցեզի համար ինչպիսի փորձառություն մներ։ Ամեն տեսակ ուրախ հաջելի մտնոլորտ, իրարու ընկերային շրջանագի մեջ պատրաստելը շատ հաջելի գլա, որ հաջույքով կպատրաստենք կոր ուրախ։ Ասեմ, որ շատ հանդիսավոր ձևով այսօրվա մեր տոնավաճարի 2023 տոնավաճարի փացումը տեղի ունեցավ։ Ինչպես գիտեք, մեր տոնավաճարի գնքամայրն էր վաստակաշատ ընկերուներ են, ընկերուի Ասկանուշ Ադիտյանը, ներկային նաև քույր միությունների ներկայացուցիչները, բոլոր ընկերուները, համագիրները, շատ լավ ձևով փացումը տեղի ունեցավ։ Եվ ընդհանրապես ինչ ունի կսելիք ամիսներու աշխատանքին մասին։
Ինչպես գիտեք, ամիսներով աշխատանք էր եւ ասեմ որ այսօրվա դոնավաճառը, որ այսօր գտեսնենք հոս սրահը պատրաստված է լանուշեղեններով, լազարթարանքներով, ասոնք ամեն ամիսներով աշխատանք էր, որ ընկերյուները սիրահոժար ցերկով, սիրահոժար ցևով եկան մեզի օգտակար դարձան եւ իրենք շատ լավ գիտեն որ ասեմ ինչ աշխատանք որ գտանին եւ այդ գումարը որ գուքա այդ ամեն մեկ լուման գերթա Արցախին, հայրենիքին, ուր որ գարիկավորին պետքա հոմը իրեն շիրակ տեղը գտա անանք որ գուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր ընկերուներուն եւ համագիներ որտեղ ոչ արգային ընկերուներ եկան մեզի օգտակար դարձան աշխատեցան վարձ կգադար բոլոր ընկերուներուն պատրաստեցին անուշեղենները քնումները ըրին անանք որ չաչաչ շնորհակալ ենք բոլորին ուրեմն ընկերուհի Ալինի փր ամանորի բացքամ ինչ է ձեր խոսքը գշնորհավորեմ բոլորին նոր դարին գմախտեմ առողջություն հաջողություն մեր արցախահայության մաղթանքս է որ Եգող դարին ավելի լավ դարի ունենան, լավ դարի թիմավորեն, իրենց դակուկ դուներում մեջ թիմավորեն եւ ինչպես գիտեք որ մեր դարեգան դոնավաճարին հասույթը կհատկացվի ամբողջովին Սուրբ Հակոբասկային վաճարանին, բայց այս տարի անշուշտ մասը պիտի հատկացնենք Արցախահայության, Երանի չլար եւ Երանի չդայինք, բայց որ այսօր իրենք պետքություն ունին եւ մենք իրենց կողքին ենք միշտ Շատ շնորհակալ ենք ընկերուհի Ալին, ձեր բոլորին ամբողջ հոմի Շուշի լավալի մասնաճյուղի ընտանիքին վարձ կգադար։ Եա, շնորհակալ եմ բոլորին։ Հոգի քայլերքը որ գսե որ մենք ուխտյալներ ենք հայ օգնության Սուրբ Խաչի եւ իսկապես անգախ հոգի որ մասնաճյուղի անցավ ենք մենք որպես հայ ուխտյալ զավակներ ենք Սուրբ Խաչի եւ առաքելություն ունենք Քրիստոսին երթալու ծառայելու տալու եւ զոհաբերվել ասիկա շատ կարելի եւ աղոր բանը սա այսօր դին հասկանում է որ քարը վերստին դրած Ես կարծում եմ, որ Քրիստոսի հարության քարը մեր կողմ դառնելով եւ հարության լույսով շարունակելու այդ աշխատը։ Աստված օրհնեցեզի, ձեր վաստակած լինի վարչություն, ձեր վաստակած լինի ընկամայր ընտանի, եւ թող Աստված բոլորի ճանքը ընդունելի լինի մի փառս մեր Եկեղեցու եւ մեր ժողովրդի։ De la part de l'opposition officielle de l'Assemblée nationale du Québec, mes collègues et moi, nous vous souhaitons un joyeux temps des fêtes. Chat Sireli Hayrenagitner, Gishravorem Tser Nordarvayev Surtsintian Zygdoner, Martelov Ser Miutuniev Harutun Hamainasharin, Aiskalik Nordarin la Arochev Artunaper Darim Polorisamar, Hatgabes Aisorerun Merserderumech Haduk Dergikraven Naev. Բնի դերահանված արցախցի մեր քույր եղբայրները Սիրելի արցախայություն դուք երբեք առանցին չեք կխոստանանք ամեն ջիկի կորցնել հասնելու ձեր գարիկներուն Այս արդիվ թույլ տվեք նաև որ իմ սրդակին երախտագիտությունս փոխանցեմ ձեզի միշտ եղաք իմ գողքիս եւ շարունակեցիք նեցուկ կան իլ ինձի եւ ինչպես հաջող կգտնեմ խոսքերս մեջ միասին մենք ուժ ենք Եվ միասնականությամբ մենք կհասնենք նորանոր բարձրություններով հաճող եւ բարեփեր դարիմը ցեր բոլորին En cette période unique de l'année, je souhaite à chacun d'entre vous un Noël empli de joie, de paix, de moments précieux en compagnie de vos proches. Que cette saison festive soit une source d'inspiration, de partage pour vous tous. C'est toujours un plaisir de participer à vos événements. Je vous souhaite un joyeux Noël et une bonne et heureuse année. I wish you a Merry Christmas and a Happy New Year. En cette période magique des fêtes, je vous transmets mes plus sincères vœux d'amour, de paix et de santé et je vous souhaite de merveilleux moments en famille. During this festive time, not everyone has the chance to spend Christmas with their loved one. Let's take the time to reach out to them and bring some magic in their home. Cette saison est l'occasion de réfléchir aux liens qui nous unissent. Aux défis que nous avons surmontés et aux moments qui nous ont façonnés en tant qu'individus et en tant que communauté. As we exchange gifts and gather around festive tables, let us also open our hearts to those who may be in need.
Together, we can extend a helping hand and make this holiday season brighter for everyone in our community. À chacun d'entre vous, nous vous souhaitons de très joyeuses fêtes, joyeux Noël et bonne année. Merry Christmas and Happy New Year. Սեպտեմբերի 19-ի առավոտյան Ադրբեջանը նորից լայնածավալ հարձակում սկսեց Արցախի սահմանների վրա, ռմբակոծելով գյուղերն ու քաղաքները, սպառնալով խաղաղ բնակչությանը, չխնայելով ծեր ու մանուկ։ Դրան հաջորդեց նոր արհավիրքը։ Ամիսներ շարունակ սովի ու շրջափակման մատված ժողովուրդը կանգնեց նոր աղետի առաջ՝ բռնագաղթ։ Որ տեսնեմ տունը կարոտից հավից, չեր ծանում քունած։ Ուժի ու սպանալիքի ներքո անզեն ու անպաշտպան անցախահայությունը ստիպված էր լքել իր հայրենի ծննդավայրը։ Պատմության մեջ առաջին անգամ Արցախը հայաթափվեց։ Գաղթի ճանապարհին մահացան 64 հոգի, գերեվարվեցին ռազմական ու պետական գործիչներ, իսկ նրանք, ովքեր մազապուրց հասան Մայր Հայաստան, մինչև այսօր ունեն օթևանի ու տարատեսակ կենսական խնդիրներ։ Արարատի մարզի Մասիս քաղաքում գտնվող մանկապարտեզներից մեկում տեղակայվել են Արցախի 25 ընտանիքներ, մոտ 75 հոգի։ Մանկապարտեզը չէր գործում, շենքը ենթակա էր վերանորոգման, պայմաններն անբարենպաստ են ապրելու համար։ Բայց համանքապետարանը որոշեց բացել շենքի դռները ու տրամադրել Արցախից տեղահանվածներին, որպեսզի մարդիկ գոնե առանց տանիքի չմնան։ Մանկապարտեզի շենքում տեղակայված հայրենազուրկ արցախցիներից շատերը ցանկություն չունեն հարցազրույց տալու, կորուստների մասին խոսելը չափազանց դժվար է։ Իսկ նրանք, ովքեր խոսում են, հասկանում են, որ իրենց պատմությունները վերջ ի վերջո պիտի հասուդանան մարդկությանը, բացահայտելու և ներկայացնելու եղելությունը։ Տանս կարոտից տխուր արդասվել, մինչև երբի։ 1937 թվականին ծնված Լենա Ավանեսյանը Հադրութի Ազող գյուղից է, երկրորդ անգամ է տեղահանվում։ Գորիսում մի քանի շաբաթ մնալուց հետո ընտանիքով տեղափոխվել են Մասիս։ Մանկապարտեզի փոքրիկ սենյակում ապրում են երեքով, որոնցից երկուսը հաշմանդամ։ Խոհանոց, ննջարան, լոգարան, հյուրասենյակ։ Սենյակը ինչ անուն ասես ունի, այնպես ինչպես այնտեղ ապրող մարդիկ, որ չգիտեն, ովքեր են հիմա իրենք, ինչ ճակատագիր են ունենալու վաղը։ Լենա տատին լավ գիտի, թե ով է ադրբեջանցին ու ինչ է նշանակում համակեցություն թշնամու հետ։ Նա ցույց է տալիս հաշմանդամ ձեռքը և պատմում է, որ 7 տարեկան երեխա էր, երբ ձեռքը վնասեց, իսկ ծնողները նրան տարան Բաքվի հիվանդանոց։ Վիրահատելու։ Ադրբեջանցի բժիշկները դիտմամբ խղեցին երեխայի ճակատագիրը, նրան դարձնելով հավիտյան հաշմանդամ։ Ուստի գտորան հացե վեստի դյուտ, ձերքն ալի վեսկերն, հացե մի վեսկերը, հացե մի վեսկերը։ Հատու գրավն է դիտի։ Հալի գտորալը շրեպավատրա։ Ստեփան Հայրապետյանը նույնպես հաշմանդամ է, արցախյան առաջին պատերազմի ազատամարտիկ է։ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում կորցրել է ձեռքը և աչքը, մասնագիտությամբ մետաղագործ է։ 44-օրյա պատերազմից հետո կորցնելով հայրենի Հադրութը, իր մեջ ուժ է գտել և նորից վերադարձել Արցախ։ Չի վհատվել, շարունակել է որպես մետաղագործ աշխատել Ստեփանակերտում, սիրած գործով սփոփել է կորստի ցավը։ Տեղահանվել է սեպտեմբերի 25-ին, արդեն երկրորդ անգամ։ Անգամ այս ծանր պայմաններում չի մոռանում աշխատանքի մասին։ Ասում է, եթե հնարավորություն տրվի, նորից կցանկանա զբաղվել իր սիրելի գործով, որովհետև այդ գործը պապենական ժառանգություն է, պապենական շնոր։ Իմ բաբատ ել, բաբատ, իմ հերտի ել է, ես եմ այսալի։ Ենչանը հետը կարող շարունակ է ենձ զանը որշում, եվ շարունակ է լի, մրցերը տիեկը կող վազ լողթի։
Ստեփանիկինը, Սիլվա Հարությունյանը, միայնակ խնամում է երկու հաշմանդամներին, միաժամանակ աշխատում է դպրոցում, որպես հավաքարար ու լվացքարար, չնայած ինքն էլ առողջական խնդիրներ ունի, ինչպես ասում է, պետք է վիրահատվի, բայց դրա ժամանակն ու հնարավորությունը չունի. Նշում է, որ երկու ամիս է ոչ Լենա տատիկի նպասն են տալիս, ոչ էլ ամուսնու զինվորական թոշակը. Բարեբախտաբար բարի մարդիկ կան Մասիսում, ինչով կարողանում են, օգնում են նրան։ Այս երկու ամիսը նշանցու ստացածի, բայց կես ուրս էլ գորի ստացալա եկալստը։ Լուժը ասածը։ Որպես հաշմանդամ այդ նպաստները ստանում չեք։ Չէ։ Իմ սկեսուրում վալի դու պենարա, կրասին կրեստան փողալ ասունաս տաշջն, համեր պոմոշալ աստաս, իտեք չն տաս, ճարերն նա տաս, պրակ դուղթուն նա տաս, իտեք չն տաս։ Ասինքն դեղերն էլ չկստանում։ Չէ, դեղերը իմ սկեսում ստնաշջիլի վեր ընվալի դու պենալ ստանում։ Մի կողմից աշխատանք գտնելու հարց, մյուս կողմից սեփական տանիք ունենալու խնդիր, անորոշ օրեր, որ չգիտես ուր են տանում։ Մարդիկ կորցրել են տուն ու տեղ, կյանքի հանդեպ հավատ ու երազելու ցանկություն։ Մարտակերտի բուժքույրը նույնպես ժամանակավոր բնակվում է Մասիսի 4-րդ մանկապարտեզում։ Ասում է, զրույցներ կան, որ իրենց պիտի հանեն մանկապարտեզից, ուր են գնալու, չգիտի։ Թոշակ ու նպաստ էլ արդեն երկու ամիս է չեն ստացել, սպասում են։ Մարտակերտից մի կերպ մազապուրց փախել են ընտանիքով, փախել են անտառներով, չհասցնելով ոչ մի բան իրենց հետ վերցնել։ Վեր փողը, վեր վսկի իբրել, հանց կոյիններին կխրնեի ստրիալ, սես տիշոյի ես դուսը տրա փախալ, ծմակները պենավ, հազիվ հսա։ Անտառները ավոք հսա Ստեփանակերտ։ Հազիվ հսա Ստեփանակերտ, ընդեղ է վեր լույսելը, վեր գազելը, վեր չացելը, իրեք օր էլ դը սոված, ծարավ, ցորտ, վեր գազ, վեր լույս, վեր չաց։ Ինչ վիճակը մնքիլ է։ Հստորը մեջ պեն էր չկան։ Չէ, վեջ մի պեն, վեջ վսկի, վեջ փողը, վեջ մի պեն։ Ախ երբիտի Մանկապարտեզի երկրորդ մասնաշենքում հանդիպեցինք Արցախի Մարտունու շրջանի Խնուշինակ համայնքից բռնագաղթված ազատամարտիկ հաշմանդամ Ռազմիկ Յախշիբեկյանի ընտանիքին։ Մեծ դժվարությամբ, բայց կարողացանք համոզել, որ զրուց են մեզ հետ։ Խոսելը դժվար է, հատկապես որ Ռազմիկը մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ է, արցախյան պատերազմի թողուբոհով անցած, հաղթանակ կերտած ազատամարտիկ, ով անբացատրելի ցավ է ապրում կորցրած հաղթանակի, զոհված եղբոր, զոհված ընկերների փառքի ու պատվի, կորցրած օջախի ու ծննդավայրի համար։ Ուր է իր բաժին հաղթանակը, ով տարավ կորցրեց, մեդալների մասին էլ չուզում հիշել, մեդալի համար չէ կրվել, հայրենիք ունենալու համար է կրվել։ Մանկապարտեզի խարխուլ սենյակում ապրում են երեքով, կնոջ և ուսանող որդու հետ։ Եթե մշտական կացարան ունենային, գուցե նորից զինվեին ապրելու, արարելու հույսով։ Միանվակ 100,000-ական դրամ են ստացել, բայց Ռազմիկն արդեն երկու ամիս է զինվորական թոշակ չի ստանում, դեղերն ինքն է առնում, հուսով է, որ թոշակի հարցը վերջապես կլուծվի, բայց կացարանի հարցն է առաջնահերթ համարում, տղան ուսանող է, գոնե մշտական ծածկ կունենան։ Ապրում են հայրենիքում հայրենիքի կարոտով։ Հավ էինք պահում, ճակար էինք պահում, անասուններ էինք պահում, ամեն ինչ ունեինք, երկու հարկանի տուն ունենք 7 սենյականոց, տանու մեջ ամեն ինչ կար, ամեն ինչ ունեինք մենք, առավոտյան ժամը 11:30 դուրս ենք եկել, 27-ի, երգյոն ժամը 10:30 հասել ենք Երևան, շատ սոված, ինչ վերցրել ենք տնից, սաղ չացել ճանապարհի, մնացել ենք սոված։ Բայց դժվար է, չէ։ Հա, ինքը չի, ողնաշարի խնդիր ունեմ, մեքենայի մեջ ենք քնել երեքու, շատ վատ վիճակում տղասա։ Ադրբեջանցիների հետ համակեցության մասին խոսք լինել չի կարող, որովհետև գիտեն, ովքեր են իրենց թշնամիները, մանավանդ որ արցախյան առաջին պատերազմի ժամանակ Ռազմիկը 13 տանկ է խփել, հաստատ ադրբեջանի սև ցուցակում է անունը։ Ինչպես պիտի նրանց հետ ապրենք, նրանք միշտ էլ իրանց բարբարոսական արարքներ թույլ են տալու մեր հանդեպ։
Ես իրաս կողքեն ապրեմ, ինչի գիտելա, որ ես 11 տանկ եմ տխա, 13 տանկ տեխնիկա։ Իհարկե, դուք ուրյանց առաջին տշնամինդեք, որտև դուք հաղթանակի խորհրդանի չեք։ Նա արդեն ենա իրաս ծակումը կա ու ինչ արա։ Ես պրոգրամարն վերյալները ունե հալավար իզ նաշունտուա, երևեն են գազազած, որ ենք իմ ծենկերնեն սախշունտուղ են։ Տիկին Իրինայի խոսքով շատ քիչ բան են բերել Արցախից, բայց երկու կարևոր նշխար չեն մոռացել վերցնել. ամուսնու ռազմիկի զոհված եղբոր լուսանկարը, որ միշտ կախած էր իրենց տան պատին, և Իրինայի պապից մնացած երաժշտական գործիքը. Այս նշխարները նաև Հույսի ու Լույսի նշխար են, որ մի օր նորից վերադառնալու են։ Հեյ դուք ես ինչն եք, Արնախում ասկեք, կուզեք երկրից մեզ հեռու պահեք։ Անժելիկա Պետրոսյանը սեպտեմբերին կորցրեց ամուսնուն, երիտասարդ քանդակագործ Գոր Իսրայելյանին։ Այժմ որդու փոքրիկ հայքի ու ծնողների հետ բնակվում են Մասիս քաղաքում։ Ցուրտ ու խոնավ տունը, որի համար ամսական 150 000 դրամ են վճարում, օր-օրի ավելացնում է կորստի ցավը, հայրենազրկության ու լքվածության դառը գիտակցումը։ Բայց ուրիշ ելք չունեն, սփոփվում են նրանով, որ իրենք գոնե առանց ծածկի չեն մնացել։ Անժելիկայի համար դժվար է զրուցել, բայց հայրը դստեր փոխարեն համաձայնում է խոսել, ասում է, Մարտունու իրենց տնից Արցախի դրոշն է փրկել ու սուրը, որ թանկ նվեր է իր համար։ Դրոշն ու սուրը ամեն օր հիշեցնում են, որ պայքարը չի ավարտվել, որ վերադարձ մի օր լինելու է։ Այդ գիտակցումով է մեծանում փոքրիկ Հայկը, որ մի օր հետ կգնա հոր կիսատ թողած գործը շարունակելու համար։ Դրոշը, Արցախի դրոշն է, Արցախը միշտ է լինելու, այդ մեզ այլ տետոսերները չիշտ են, բայց մենք ոնց կարող չիշտ ենք, դա մեր Արցախն է, մեր դրոշն է։ Բերել ենք, որպես միշտ հատակնիլ, ու երի միշտ է պահել ենք, նույն ձեղի մեր ախետներ են պահել եմ թողներս է։ Ես սուրն էր, այդես որ ծառայում էր, իրեն պաշտպանության բանակի հրամանատարանն վիրել, գումարտակի շտաբը պետաև էր, Մարտունը գումարտակն ես մենք։ Մարտունի մեր տնից պատիս կախված էր և Անժելիկայի տերև Հայկը, երբ որ գալիս էր։ Բան տուն փոքր դամնակ խաղում էր, բաներանում ձերը տասնեմ Հայկը, որ մեծացար էսրով քեզ են տալու։ Սրանը որ եսկեցի, որպես Մարտունը զբերի, ձեկուց շատ արի ասրեն ճամպին կբարնեն, հակալի կամորջը կբրը խոցակ ծում կրնեց։ Հայ օգնության միությունն այն եզակի կազմակերպություններից է, որը միշտ աչքի է ընկել իր ազգանվեր գործունեությամբ ու առաքելությամբ։ Ժողովրդիս հետ, ժողովրդիս համար։ Սա հոմի կարգախոսն է, որը 1910 թվականից առ այսօր ծառայում է որպես կարգախոս, որպես գործ, որպես ուղենիշ։ Այս գիտակցումով էլ հոմը Արցախ եկավ, կանգնեց Արցախյան առաջին պատերազմի ժամանակ տուժած իր հայրենակիցների կողքին, զոհված ու վիրավոր ազատամարտիկների ընտանիքների կողքին, բազմազավակի ու կարիքավորի կողքին, ուսանողի ու մանուկի կողքին։ Կյանքի կոչվեցին տարբեր ծրագրեր, հիմնվեցին հոմի սոսե մանկապարտեզները։ Արցախը հոմի կիզակետը դարձավ գործունեության առանցքը։ Թե 44-օրյա պատերազմի ժամանակ և թե այսօր, երբ արցախայությունը ենթարկվեց բռնի գաղթի ու ապաստանեց Մայր Հայաստանում, հոմը շարունակում է իր անդուլ աշխատանքը, օգնում է թե սնունդով, թե առաջնային մյուս կարիքները հոգալով։
Մի խումբ նվիրական կանայք տարբեր երկրներում միավորվում են մեկ նպատակի շուրջ՝ օգնել հայրենիքին, սատարել Արցախին։ Ու նրանք գործում են ամեն օր, խոսքը ամեն օր գործի վերածելով։ Եվ այսօր ահավոր վիճակի մեջ ենք, Արցախահայությունը գետրոնացած է գլխավորապար Հայաստանի մեջ, եւ գլխավորապար, առավել գլխավորապար Արարատի մարզը, Գոդայքի մարզը եւ Երևանի մեջ։ Անշուշտ հայօգնության միությունը ծերնաձալ պիտի չի մնա, այսօր մեզի հետ կգործակցին, մենք ենք մեր սարերը գազմագերբությունները եւ շրջանի բոլոր ժողովուրդը մեկ անգամ ասեմ, ոտքի ելազե եւ օգնության ցերկ երկարենք մեր բնակախտված Արցախահայերուն, որբեսի անոնք ոն էներգայիս աբահով ցանկ աբրին եւ մանավանդ հիմա ծմեր նամուդին գարենան բադսպարվիր այս ցուրդեն։ Հիմա ինչպես կտեսնեք, մենք արդեն մեր զի առաջին արցականքը եկավ Ավստրալիայեն, 440 դուպ ծմնտեղեն եւ հեգինային աբրանքներ պատրաստեցին եւ առաջին հերթին հանցնեցինք Արցախի ներկայացուցիչան, որպես ինքը բաժնի ժողովրդին, անգևերջ հայօգնության միությունը գործակցաբար իր ուղեկից կազմակերպություններուն, հայ հեղապահական ճաշնակցության, հայ երդասարտաց ճաշնակցության, համասկայինին, հայ հոմենտմեն հասկին եւ ինչ կազմակերպություններ կան, որոնք ճաշնակցության շուրջ հավաքված են, գլխավորությունը հայօգնության միության գործի լծվեցան, այս բոլոր աշխատանքներուն իրենց օգտակար ներդրումը բերին։ Մեզ հետ գործացի նաև Թևանի գազմագերբությունը, որ վերջերս շատ մեզապես օգտակար կհանդիսանար Արցախահայության, անոնք ալ նաև Պարսկաստանին երկու պեր աբրանքներ բերածեն, վերմակ, խոհանոցային աբրանքներ, սնունդի առնչու արգաներ, և ասենք ուրեմն միասնապար մենք դրամատրենք Արցախահայության։ Ցանկը շատ ընդարձակված է, մենք արձանագրություններ կատարածինք, 5000 ընտանիքի այսօր մենք օգտակար կլինք եւ այդ աշխատանքներն է, որ հիմա մենք կդանենք, 5000 սնդուկ ծննտեղեն եւ հեգինային աբրանքներ, դարբեր դոբրակներով կպատրաստենք, որպեսի մեր մարզերը կրկենք եւ մեր հոմի գիները, հոմի ընկերուհիները եւ մեր հարագից կազմակերպությունները բաժնեն զայն բոլոր մեր մարզերու Արցախ հայերուն, որոնք բնակված են հոն։ Այս բոլորի լույսինդակ ստեղծված է, ավելի նշանակված է գետրոնական հանցնախումբը, որում մաս կգազմի մեր բոլոր ուղեկից կազմակերպությունները, գլխավորության հայօգնության միության, այս բոլոր աշխատանքները կգազմագերպվին այդ հանցնախումբի կողմէ։ Պետք է նշեմ, որ այս հանցնախումբը գարջաժամկետ ծրագիրներ, այս օգնություններն են, ինչ որ թվարկեցի, բայց երկարաժամկետ իմաստով ունինք ընկերային ծառայությունը ստեղծելու ծրագիր, ունինք երիտասարդները սկաուտական աշխատանքներով զբաղեցնելու ճամփարներ կգազմագերբեն, ունինք հոգեբանական կենտրոնը պանալու ծրագիրը, իսկ համասկայինը արդեն սկսած է աշխատանքի եւ երեխաներու աշխներ աշխարը ավելի բայձարացնելու համար հատուկ ծրագիրներ ունի, եւ կփորձենք նաեւ բժշկական կենտրոն ունենալ, կամ համագործակցի, կամ մենք պանանք, որպեսզի կարենանք Արցախահայության բժշկական առողջական պայմաններուն օգտակարը լա, իսկ ունինք մենք մոր ու մանգան ծմնտադուն Ախորյանի մեջ արդեն գործի է, ծրիապար ծննդապետությունները կընդունի մեր Արցախի հղի դիգիներուն։ Եվ այսօր նայեցեք, մենք շատ դխուր ենք, միաժամանակ նաև համախմբված ենք, որպեսի օգտակար լինենք մեր Արցախահայության։ Արցախի կորուստը առաջին հերթին հոգևոր կորուստ է, որովհետև մարդիկ ոչ միայն այնտեղ են թողել տուն ու օջախ, այլև հոգևոր մի տարածք, որտեղ զնունդ են առել նրանց մանկությունը, երիտասարդությունը, նրանց կերտած հաղթանակը, արժանապատվությունն ու պատիվը, երազանքներն ու նպատակները, մի ամբողջ կյանք մնաց մոտիկ, բայց հեռավոր եզերքում։
Այժմ նրանք հայրենիքում են, բայց հայրենիքի կարոտը սրտներում։ Նրանք մայր հողի վրա են, բայց հավիտյանս կապված այն հողի հետ, որի հետ ամեն օր զրուցում էին, զգում ձգողականության անբացատրելի ուժը, կառուցում նպատակներ ու տեր կանգնում այդ նպատակներին։ Հիմա նրանք զգում են հայրենազրկության սարսափելի զգացումը, որը փարատելու համար պետք է ձեր ձեռքի տանք, ուս ուսի կանգնենք և թեպ թիկունք դառնանք նրանց, որովհետև նրանք պետք է ու պարտավոր են ապրել, ոտքի կանգնել, նոր սերունդ տալ, որովհետև նրանք մի օր հաստատ վերադառնալու են, մենք բոլորս մի օր վերադառնալու ենք։ Hi everyone, Emmanuel Lambropoulos here, the member of Parliament for the riding of Saint Laurent, and I want to wish everybody a very happy holiday season. I know it's been a couple of years now that we've been having a tough time, and I know that we're going to get through it, especially if we have each other's backs and we support each other. Now is not the time to allow our differences to divide our communities, our society, because Canada's main strength is its diversity and its multiculturalism, so we must always uphold those values. On another note, given what's been going on in the world, all of the negative things that we have access to and that we're seeing, it's important to prioritize our self-care. Do something during your day. Add some kind of self-care routine to your day just to feel better and to improve and enhance your mental health. Whether that's a 15-minute jog, whether that's a 15-minute meditation, whatever it is that you can add to your day without making it too difficult. It's important that you prioritize that so that you're able to show up for your family, your friends, your job, and everything else that you want to show up for. On that note, I wish everybody a very Merry Christmas and a very Happy New Year. Ամանորին դոնական մտնոլորդը դիրագան է արդեն։ Սուրբ ծնունդը ավետող ողանչները շուտով պիտի լսվին աշխարհով մեկ։ Այս յուրահատուկ և խինթով լի օրերը լավագույն առիթն են մեր հայացքը ուղղելու ուրիշին, հիշելու մեր քույրերն ու եղբայրները, որոնք կրնան զրկված լալ այս բոլորին։ Այդ նպատակով, ինչպես ամեն տարի, այս տարի ևս Հայ Օգնության Միությունը կպատրաստվի իրականացնել երկար տարիներու քեղեցիկ ավանդություն եղող իր ամանորի ծրագիրը։ Գաղանդի այս օրերուն, երբ բոլորին դուները լի են ջող սեղաններով ու թանգարժեք նվերներով, եկեք բահմը կանգ առնենք ու հիշենք մեզ մեր նվազ բարեկեցիկ և աննպաստ պայմաններու մեջ ապրող մեր փոքրերն ու երեցները, անոնց ևս բաժին հանելով մեր ուրախութեն են և դոնը նաև փոխադրելով անոնց հարգերուն տակ։ Միացեք Հայ Օգնության Միության ամանորի այս ծրագրին և նոր դարվան սուրբ խորհուրդով ժպիտ մը ուրվագծեցեք մանուկի մտքին։ Ուրախություն բարգեւեցեք դխուր սրդերուն և հույսներ շնչեցեք անհույս հոգիներուն, վստահ լալով, որ նման քայլ մը նաև քահանագություն պիտի բարգեւե յուրաքանչյուրիդ։ Հոմի գետրոնական վարչության ամանորի ծրագրին գրնակ մասնակցիլ թիմելով ծերաբրած շրջաններու հոմի միավորներուն և կամ ձեր նվիրատվությունները ուղագի կատարել այցելելով հոմի գետրոնական վարչության գայքեչը arsnineteenten.org
25 ամերիկյան դոլարով գերաշխավորեք 1 նվեր, 50 ամերիկյան դոլարով գերաշխավորեք 3 նվերներ եւ 100 ամերիկյան դոլարով գերաշխավորեք 7 նվերներ։ Մնացեք հոմի գողքին եւ միության բարեսիրական բազմաթիվ ծրագիրներուն ջամփով ձեր օգնության բարի ցերկը երկարեցեք ձեր հայրենագիցին։ Chers concitoyens, je suis Annie Koutrakis, votre députée de Vimy à la Chambre des communes à Ottawa. En ces temps des fêtes, je tiens à vous rappeler ma fierté et privilège de pouvoir servir notre belle communauté solidaire et unie. Ces moments de célébration visent à profiter du temps en famille et entre amis afin de créer des souvenirs heureux qui dureront toute la vie. Recevez mes meilleurs vœux pour vous et vos êtres chers. Joyeux Noël et une bonne et heureuse année 2024 remplie de santé. My dearest constituents, on this holiday season, I hope that you all enjoy time with your loved ones. As your Member of Parliament for Vimy and Ottawa, I am thankful and grateful to serve our dear community. I wish you all a Merry Christmas, Happy Holidays, and a Happy Healthy New Year filled with health, love, and joy. Բոլսահայ մշակութային միությունը կգազմագերբե ամանորի խրախճանք։ Տեղի ունենա թեկտեմբեր 31 երեկոյան ժամը 8-ին։ Երեկոն կխանդավարե երգիչ Matt Mardini եւ DJ Sahak։ Մուտքի նվերն է $150, իսկ 5-12 տարեկաններուն համար $60։ Ձեր դեղերը գրնակ ապահովել Բոլսահայ մշակութային կենտրոն հերացայնելով 514-337-0831 ցիվին։ Հասույթեն բաժինը պիտի հատկացվի Արցախահայության օժանդակության ֆոնդին։ Զինգարելա, զինգարելա, Les bienvenus de son hacienda. Bohémienne, souveraine, ici chacun subit à loi. Zingarella, zingarella. The Armenian Relief Society's 8th International 7-Day Cruise to South America sails on April 20th aboard the Celebrity Eclipse. Destinations include Buenos Aires, Argentina, Montevideo, Uruguay, Punta del Este, Uruguay, Sao Paulo, Santos, Brazil, Búzios, Brazil, Rio de Janeiro, Brazil. Entertainment by Eli Berberian and his band. Prices are per person, shown in US dollars based on double occupancy. Additional pre- and post-cruise land tours planned by ARS are available. To register, contact Armine Garabetian or Shake Basmajian via email. Reservations must be made through Sidon Travel to attend private ARS events, such as Armenian dances and cultural functions. To book, contact Sidon Travel at 818-553-0777 or via email arscruise@sidontravel.com. Bon voyage!